ասեք, ինչու որոշեց ինքդ այստեղից սկսել Հարուստ Արշավը։ Երևանը որտեղ միայն կենտրոնից չի սկսում։ Մենք պետք է գնանք ծայրամասերը, վերջավորությունները, որ տեսնելը, որտեղ Երևանը միայն կենտրոնը չի։ Կենտրոնը Երևանը ամբողջ Երևանն է, որ պետք է մենք գանք, որ պետք է հավասարասար հետևեն, հավասարաչափ ծախսերը կազմեն, դա է հիմնական խնդիրը։ Իսկ դուք ամեն օր ակտիվ եք դնելու որոնք հարուստ արշավին մասնակցելու եք, թե ոչ։ Մասնակցելու ենք, եւ այնպես, եւ այնպես, եւ այնպես։